Բարևում եմ բոլորիդ սիրելի հետևորդներ ջան, հարցնում ձեր որպիսությունը։ Ալեքսն ասել է, մամա ինձ չնկարես, տեսախցիկ մենց բռնացն եմ, որ իրան չնկարեմ։ Ոնց եք, ինչպես է ձեր տրամադրությունը, իմը Աստծուն փառք լավ է, վերջապես կարողացանք, ոնց են ասում մեր տղա, լիարժեք հանգիստ քնենք, որովհետև եկեք մեր հոգու խորքում, մեր հոգու մի անկյունը խոստովանենք, որ սովորենք, էլի մարդը եթե սովորա տանը ձեն ծպտուն չկա, ստեղ էլ արդեն ուզենք, չուզենք հարմարվում ենք, ես այդ մի քիչ դժվարությամբ եմ բացատրում Ալեքսին, որովհետև երեխան սովորա, որ մոռացա ասեմ կոֆե սեփել եմ եկել ձեր հետ զրույցի, որովհետև երեխան սովորա, որ տանը քարլեռություն եկնի, ինքը հանգիստ քնի ու այնքան լիարժեք քնի, որ դպրոցի ժամին վեր կենա, գնա դպրոց, ստեղ չենք կարող մեր քունը առնենք առաջինը շոքի խաթեր, հետո արդեն դե մենք մենակ չենք, այնպես չի, որ բողոքում ենք, ուղղակի ասում խոսում ժամանակ ենք անցկացնում։ Հիմա այսօր օրը շաբաթ է, իրոք շաբաթ ենք արել, ես մինչև 10 եմ պարկել, ժամը 11-ն է, Ալեքսն էլ դեռ պարկած է։ Այսօր օրը շաբաթ, բայց թե շատերդ գիտեք, որ պուլսմեդա աշխատում է, գնալու եմ դրենաժի, պարտադիր, սիրելի հետևորդներ ջան, ինձ գրառումների բաժնում գրում եք, որ բա վիրահատելու չի, վիրահատի պրծի, դա այդ խնդիրը չի, ժամանակին որ ունեի վարիկոզը վիրահատել եմ, բժշկուին այն հաջորդ նախորդ ներողություն անգամ նայեց անոթներիս, ասավ մաքուր է, մինչև բժշկուն դիմելը, էլի քաղաքում կարանոթաբան, Արտուր Ավետիսյան, իրան էլ էի դիմել, ինքն էլ նայեց, ասեց մաքուր է։ Ինձ թվում էր էլի ինչ-որ մի բան կա, էլի, այդ տարօրինակ ծանրությունից, ցավից, անընդհատ հոգնածությունից, ասում էի հաստատ մի բան է, ինչի պետք է այսքան, ասենց ես լավ չլնեմ, մարդ ներվային վիճակի մեջ հանգնում, էլի խոսքի քնից արտնես ու ծանր, իսկ քմի ես շոքի հետ, ես այնքան Աստծուն փառք Տեր ջան, շնորհակալ եմ քեզ, այնքան թեթև ու լավ եմ վեր կացել, հո երեկ 2 ժամից ավել մենք մնացել ենք տրանսպորտի մեջ ու դրանից հետո շուկայում քայլել, սիրելի հետևորդներ, այդ ինչ խցանում է, ես նորից եմ ասում, համացանցում եմ, որ գրում են 10 բալանոց, չէ, 10 չէ 100 էլ կլինի, ռայկոմից մինչև հասել ենք ավտոկայան, մի ժամ 45 րոպե ա տևացել, կուզեք հավատացեք, կուզեք չէ, տենց բան եղած չկար, գնալը միշտ ասենք 40-45 րոպե գնում ես էլի, ավտոկայանից մալացյալ, վաբշե են, որ ղժալով գնաց, այետեր ամենահետաքրքիրը, 17 րոպե եմ էլ տեղ գնաց, ինչևից է, սիրելի հետևորդներ ջան, գնացինք երեկ դրենաժից հետո մալացյան, այո, գները բավականին տարբեր է, բավականին փոփոխվող ու վստահ եմ, այսօր էլ գնամ, այսօր էլ ուրիշ գին առնելու, բայց գնամ ինչ անեմ, երեկ եմ առևտուր արել։ Այսօր եթե Ալեքսի սիրտը խաչապուրի ուզի, այն օրն ասներ մամ խաչապուրի եմ ուզում, ասավ ու անցավ, ու կուզի կառնեմ, չէ ուրիշ ու տենց կարծեմ լավաշ չնենք, լավաշ կառնեմ, մնացած բանջարեղենից ամեն ինչ էլ ունենք, Աստծուն փառք։ Ուրեմն արթնացել եմ շատ ուժեղ գլխացավով ու ճնշումով, այսքան օր առաջի անգամ ես զգացի, որ դե արդեն նշաններից, իմ վիճակից,
իմ ինքնազգացողությունից, ես վարկենապես հասկանում եմ, որ ճնշում ունեմ ու սենց մտածում եմ, էլի խմեմ տեղ, չխմեմ տեղ, թեպետ այսքանը, որ բժշկուհին լսի, ինձ լավ կնախատի, ինքն ասմա սիստեմատիկ պետք է այդ տեղը խմես, ախ, բայց այդքան տեղ խմեմ, որ պահա գալի չես ուզում, էլի։ Հիմա վերջմեշոկս հավաքել եմ, այս տոպրակի մեջ մի հատ նասկի եմ դնում, որովհետև զուգագուլպա կա հագիս, բայց դեմը բացն է, հետո փակնել ելներ, այդ լիպուչկեքից փչանում է, սիրելի հետևորդներ ջան, իսկ այս զուգագուլպաները ես աչքի լույսի պես պիտի պահեմ, որ այս շոքերին ինձ ծառայի։ Ցրտին ասմա կարած եւ չհակնես, ես իմ տենանք ոնց կստացվի։ Վախ ես ինչ համով է ես կոֆեն աստված իմ։ Մեկ էլ նմա չէ, որ սենց անհակ ցանկությունով կոֆե ես ուզում խմես կամ ջուր կամ մի զովացուցիչ ըմպելիք։ Ես պահին իմ համար այս կոֆեն սենց հավեսով գնաց։ Կոֆես խմել եմ, անելիքներ տենց չունեմ, գրանցումս 2:30 է, այսօր դե որ օրը շաբաթ է, ասեց կարաս մի ժամ շուտ գաս, ասի ոչ մի խնդիր, ոնց բացատրեմ, մեր բոլոր գործերն արել ենք, սիրելի հետևորդներ ջան, թերապիաներից վիզոն ենք, հետ էլ էսա կգնանք կանենք։ Չէ։ Հա, Ալեքս ջան։ Չէ։ Հասկացանք։ Ու Ալեքսը տենանք թե կգա, երեք մի հատ ուրիշ շորտ եմ հա։ Լավն է երեկվա շորտիկը։ Չէ։ Խառնա Ալեքսը։ Ստեղ չես տեղա հասել։ Բայց որ վստահ եմ շոկն է, էլի պատճառը, ուրիշ տենց խիստ, ես իմ ձևի պատճառ չունենք։ Երեկվանից քոքել եմ վենտիլյատորս, դեմ եմ նստել ու շատ վախենում եմ, որովհետև կերել եմ ես վենտիլյատորից լավ, գիտեք այն ինչ քաշեցի ես այն անգամ, ուղիղ մի տարի չկարացա խելքի կամ հնի հեսա դրած, գոնե մեկի վրա եմ դրել, ինձ համոզում եմ, որ մեկի վրա դնեմ, երկուսը դե ավելի սենց հավեսով սառնա տալիս ու աշխատում եմ սենյակից շատ դուրս գամ, շատ դրսը մտնեմ, որ սրահում ուդի չընկնեմ, անբացատրելի տոթա, սենց միապաղաղ տոթա, որ շունչդ բերանիցդ քեզ տվում է, այս անգավ թափվեց, թուլացար, այսօր այս շաբաթվա ամենաշոքորն առնելու, բայց թե դա չեմ բողոքում, ասում եմ են ինչը որ կարդացել եմ, նայել եմ, լսել եմ, մեր մոտ էլ զատո երեք ընկերուհիս վիդեո տարբերակով ուղարկեց, իրիկվա ժամը 9-ին կողմերներ սելավ էր գալի, ասմա դու տեղ բողոքում ես շոքից, մենք էլ ստեղ ես ինչը արև երև չտեսանք ու այո, կա տենց բան, ես մի պատկերացնում եմ, որ գնամ հայատ դուրը բացեմ, մի մետր խոտ պետք ալնի, եթե ոչ երկու, այդքան եկել, դե բա տենց պետք ալներ, բա ինչ պետք ալներ, ինձ շատ գրել էիք, որ ուրա բրասլետը, կորցրել ես, անձնական էիք գրել, շնորհակալ եմ շատ, ախետ ինչքան ուշադիր եք դուք, ախետ ինչքան լավն եք դուք, սիրելի հետևորդներ ջան, ես միշտ ասել եմ, որ այն մեկ հետեր կան, որ գրում են ոսկեղենը մշուլալված եւ այլն, բայց վերջելի ճիշտ չեն նկատում, որտեղ ինչ կա, այն անգամ նայեցի, որ այդ կոճկելու կողմից ուզմա պոկվի, ասեցի, քանի մի օր ձեռիցս մի ամիտ չի ընկելու պոկվել, բեր ես հանեմ, ու ուր ես բրասլետիկ ջան, հեսա, պահել եմ ստեղ, տեղիս հետ, այս տեղը իմ հետ, անբաժանա, այս մի տուփից, այս կեսը առավոտն եմ խմել,
Այս կեսն էլ իբր թե եկուց, բայց հենց լավ զգամ չեմ խմելու, որովհետև ախ ինչքան կարելի է դեղ խմել, չեմ ուզում, ինչ անեմ, ինչքան ուզում է բժշկուհին նախատի, այդքան տեղը չեմ լսելու իրա, տեսեք եթերային ինձ սխալ բան եմ ասում, բայց թե այ իմ անկեղծությունը էս է էլի, որ սենց կարա իմ դեմ բերի մարդկանց։ Ինչ ասիս? Հա, կարա սպորտմանդ վերունես, սրտը կոջն։ Կասեմ, սկզբից գնանք բժշկական կենտրոն, հետո հոգորին։ Ինչու՞։ Ապիս բա չգնանք հոգորին տենանք, կյոնքը։ Վիրահատել են հոգորին, Ալեքսը։ Լավ։ Շաբաթ նուրբաթից շուտ բերեց Ալեքսը, խոսքս խոսքից առաջ բերեց։ Հոգորին ունեցով գնանք հիվանդանոց։ Չէ, էդ ուրիշ հիվանդանոց Ալեքս, ես չգիտեմ ինչով ենք գնալու, կարող է և ոտով, տաքսով ես էլ չեմ ուզում գնանք, ահավայ փող փչացնեմ։ Ալեքս լավ բրախի նկարում եմ լավ, մեկ ալ գիտես ես ոնց ուզեմ նենց ալնելու։ Չէ, ուզում եմ արդեն։ Ես էլ ուզում եմ ոնց մտածեմ նենց գնամ վերջացրու։ Էտա շաբաթ նուրբաթից շուտ բերեց Ալեքսը, սիրելի հետևորդներ ջան։ Դե գալուց առաջ մարդ ես ասում ես, խոսում ես, շփվում ես, ես միշտ ասել եմ, եթե շփվում եմ, սիրում եմ շփվեմ անկեղծ մաքուր, առանց որևիցե հետին մտքերի, կապ չունի, բարեկամ լինի, ծանոթ ու անծանոթ լինի, ու գալուց առաջ սենց քննարկում ենք, երբ որ ալայ այդ ոտքը վիրահատեցին ծունգը ավելի ճիշտ, ոչ թե ոտքը, ասել էին, որ դե սկզբից բարդն են անում, հետո են մյուսը, չէ։ Ասել էին 6 ամիս հետո հաջորդը կանենք, ինքը վախում էր, սենց բան, անընդհատ, ես իրան սենց ոնց ասեմ էլի, ոնց որ վրեն խոսալու նման մի բան արի, սենց հանակ-մանակով, կատակով, հանակը կատակն ա մեր լորվա բարբարում, ասում եմ թորնատեր կնիկ ես, վախելը որն ա ես, այն ա, ասում այն ընչի մեջով որ անցա էլ չեմ ուզում, ասում եմ դե բա տենց մնա, էդ ես ուզում, մի խոսքով, մի քիչ ես, մի քիչ իրա տնեցիք, ենքան ասին, 3 ամիս հետո որ գնաց ստուգման, ասել էին հենց միել կարան կանենք, այ այդքան լավ ա, պատկերացնում եք գիտությունը ինչքան ա զարգացել, ենքան եմ ուրախանում, ճիշտ ա, սկայական գումարների հետ գործ ունենք, ինչքան ուզում ա 65+ ես, բայց այդ 65+-ը դրանք ծրի չի անում էլի, ինչ որ թե մի մասն ա, մի մասը որն է, շատ չնչին մասն է փոխհատուցում տվյալ հիվանդանոցին, եթե ես կարող եմ ճիշտ բացատրեմ, այդ բաներից այդքան էլ չգիտեմ, բայց իմացածս հնարավորինս ձևով ուզում եմ փոխանցածելնեմ ձեզ, մի խոսքով ստուգումից հետո դե որ զանգում ենք, խոսում ենք ամեն օր, բան, ասի ինչ եղավ թե այամն ասում են հմիել կանենք, ասում եմ գնա չէ, են ընչի մեջով որ ես անցել եմ, դու չես պատկերացնա, սենց երկուքին իրար հետ ոնց կխոսան, ես էլ ասում եմ, այ կուտումը շինվի, 2 անգամ ծննդաբերած մարդ է, ոբշեմ, սենց բաներ, չէ ասում եմ մեկա չէ, դրանից հետո ընքան ասինք, աղջիկը մի կողմից, մենք մի կողմից, տնեցիք մի կողմից, ով տենում էր իրան էտ էր ասում, խղճի, դանակը ոսկորին հասավ, բերկացավ գնաց, հմի 3 վիրահատել են, սիրելի հետևորդներ ջան, նախորդ են դժվարին պահերին, ես տեսել եք իրա հետ եմ եղել, մենակ չեմ թողել, Աստծուն փառք, բայց այս մի ոտքը ասած իրան ավելի հեշտ էր, հետն էլ վերջելի իրանք էլ են հասկանում, որ առաջնայինը իմ համար Ալեքսն ա, այն ձևական մուսիպուսիները ես չեմ սիրում, չեմ ասում,
ու ինքը մի հիվանդանոցում է, 3 վիրահատել են ու ամեն ինչը լավ է ընթացել։ Մի այսօր էլ դրենաժից հետո Իզմիրյան կենտրոնում է ինքը, գիտեք, ու այն անգամ որ խոսում ենք բան, ասում է Պուլսմետից ինչ որ ոտի ճամփա կա դեպի Իզմիրյան, բայց չգիտեմ կա, չկա, կարամ գտնեմ, չեմ կարա գտնեմ, բայց ոնց կարամ չգտնեմ, այս որ դառնա որ չգտնեմ, պրոստը արևը կթողա, չի թողա, արևից նեղվում եմ, գիտեք։ Ու ուզում եմ որ գնացած լինեմ պարտադիր, ոչ թե ուզում եմ որ, այլև պարտադիրից պարտադիր պիտի գնամ։ Ծաղիկ կուզեի տանեմ, բայց գիտակցությունս ինձ հասկացնում է, որ հիվանդանոց ծաղիկ չեն տանը, ուրիշ էլ այսա Սամսոնի հետ կապը կպահեմ, բայց թե լավ հիշում եմ, որ նախորդ դեպքում յոգուրտ, մրգեր, տենց բաներ պետք է լինի, են էլ Սամսոնի բնավորությունը նենց է, որ բոլ առնում բերեմ լսնում է, գիտեմ պիտի ասի, պետքը չի, բայց թե մյուս կողմից էլ հոդատարկ չես գնա, մի խոսքով ստենանք ոնց կլինի։ Այդ թե որ դարում ենք ապրում, սիրելի հետևորդներ, մարդու ծնգան մեջ իմպլանտ, այսօր սոցկայքերը մանավանդ Facebook-ում ցույց են էլի տալիս, ես տեսել եմ, դե բոլորդ էլ կտեսնեք, որ բանը կոնքազդրային վերջ ամեն ինչ էլ անում են, այսօր այդ ձևի զարգացած բժշկություն ունենք մեր այս սիրուն չնաշխարհիկ Հայաստանը, շիրելի հետևորդներ ջան, ախ ես ինչ լավ է փչում ես հողը, այն որ չեմ կարող ինձ տրամադրեմ, վեր կենամ, տանեմ սրեմ լվամ գամ, շատ ճիշտ որոշեցի, որ երեկ Իրիկունը Ալեքսիս իրակ ճաշ նեփեցի, ինքը դե Բադր ջան, ո՞ր Սրտո ջան, հենց վեր կենաս ճաշ կուտես, կամ կուզես յոգուրտ կուտես, հագնվի վերկած կեր, ինչ ուզում ես, ու այսօր ինչ եփել, այսօրի հետ հեչ, գործ չունեմ, այս շոկ կրակի մինչև մի գնամ պրիտի մոտ կանգնեմ, շաբաթ կիրակից տեղ քիչ ենք, ժամանակին ես էլ էի տուն գնամ, բայց հմի չեմ ուզում գնամ, որովհետև շաբաթ օրը նախ բուժման կարիք ունեմ, պլյուս դրան էլ էլի կադրից դուրս գործեր էլ եմ ունենամ, դրա համար էլ չեմ գնում, մի խոսքով, այդ ժամանակ ինձ մեռելներ, ամառելներ, պարտադիր միշտ գնում էի, հիմա վեր կենամ, տենամ պարոնս ինչա ուզում, ինչա ուտելու, մի քիչ տեստեմ, ժամը 1-ի կոմերը դուրս կգանք, դեռ 2 ժամ ունեմ, Ազիզ, ես գնալու եմ բժշկական կենտրոն, հետո հոգորին եմ ուզում գնամ տենամ, բժշկական կենտրոն, էդ էլ ասեմ ու անջատեմ, Սիրելի հետևորդներ, այս 99 համարը շատ լավ մարշրուտ է, երեք աչքովս ընկավ, որ անգամ Մալաթիա էլ ա գնում, այ այդքան երկար գիծ ունի, բայց ինքը միշտ լիքն է, միշտ ամառ, ձմեռ, առավոտ, իրիկուն, շաբաթ, կիրակի, այդ լավ ոչինչ, դե մարդ է, բոլորիս էլ պետք է նստում ենք, բայց կանձիցյան եռը չի աշխատում, նամանավանդ 99-ում, այն որ ես արդեն ֆիքսվել եմ, որովհետև ինձ ընքան հարմար է, ավտոկայանից նստում եմ, մի անգամից Պուլսմեդի առաջին իջնում եմ, չեմ ուզում այս դրենաժների ընթացքում առաջվա պես տեն շատ քայլեմ, որովհետև զգում եմ այս տարբերակը ինձ ավելի է օգնում, սիրելի հետևորդներ ջան, ու նայում ես մտնում ես ավտոբուսը սառն է, ինչ են անում այս վարորդները, ես սենց եմ մտածում, չգիտեմ ճիշտ է թե սխալ, զգում ես, որ կանձիցյան եռը փչեց, մեկ է զգում ես, որ էլի է փչում, բայց տաք է փչում, այսինքն դա վենտիլյատորն է, մեկ է զգում ես, որ քրտ է կտրվեց, ու ասում է ժողովուրդ պատուհանները բացեք, դիք ենք գնում, բադյոմա չի քաշում,
Բադյո մաչի քաշեմ համաձայն եմ, բայց երեք Մալաթիայի մոտ էլ կանգնած 99-ի պատուհանները բաց Ալեքսն ասում է մամարի նստենք են որ գիտեիք վստահ հասնելու եմ ավտոկայան ասի չէ Ալեքս ջան արի նստենք նենց ավտոբուս որտեղ կա կոնդիցիոներ որովհետև 5 րոպե չես գնամ 10 չես գնամ ու մարդաշատ են մեկը ինձ թվում է Երևան ինչքան ուզում է տրանսպորտը գա ավելանա չի հերիքելու հիմի այսուհետ այսօր էլ որոշել եմ որ դեպի բժշկական կենտրոն գնալուց չեմ նստելու 99-ը 47-ով կգնանք Ալեքս Ռայկոմ կիջնենք հետո այն կանգառից ուրիշ ավտոբուսով 16-ը կնստենք կոնդիցիոներով կգնանք բժշկական կենտրոն 16-ը որտե՞ղ ու տենց ավելի հաճելի ու ավելի կոմֆորտ ես քեզ զգում քան այս շոկ կրակին որ կհասնենք կա չէ հետի ասա 99-ը էլ չենք նստի 47 կնստենք կգնանք Ռայկոմ 47-ը որտե՞ղ ոնց որն է հետի ես ուզում նստեմ մի քիչ հետո որ դուրս գամ 24 օր գնանք ավտոկայան ու նստենք 47 հետո արդեն 16 հա ուջա Մի այսօրվանից սկսած տենց եմ անելու, էլ չեմ նստելու, որովհետև են պահա գալի, որ ուզգում ես թթվածի մեջ Իսկ կարա վարորդի դարձնեմ ասեմ բժշկական կենտրոն Չէ, ասես այն ամեն գիտենք, էլի ավելա Ինչով ես ուզում գնալ 47-ով 47-ը որն է, որ անցից նստել էր, չէ Ես 47-ն եմ ուզում, ես 99-ը չեմ ուզում Այնա չեք նստել, դե վեր կաց, տենամ ինչ ես ուզում Ես պատրճան եմ Պատրճան, տենամ եք ոնց հա սիրում սիրելի հետևով են Անբացատրելի ձևով ինքը սիրում է, այդ ինչի մեջ ծմբուկ կա, ինքը այդ ճաշը մի այլ կարգի է սիրում Էլ չասեմ խորովա, ջարի տարած, մենակ ծմբուկ, մի ուրիշ կարգի սիրում է Հենց որ գնացինք ամեքս մեր գործերով Սիրելի հետևորդներ ջան, դուս ենք եկել օրվա այն ամենափիս վախտը արևի ուղիղ ճառագայթների տակ ենք մի կերպ գնանք կանգ առ օրն էլ շաբաթ է Ոյ հարցը առաջանում թե գտնելու են 24-ին Թե ինչ արնելու Հելա Խոտը արդեն իսկ չորացել է Խոտերի հոցը գանը չեմ Մամա Տեսնարի ավտոյա Բայց կեզ մի ատելա հարց տամ էլի Արի կեզ հարց տամ Ես ուտենամ 24-ը չկա Կարան 47-ը նստեք ընդմեկը տյան ավտոկայան ու 61-ը կարակ նստենք 61 մենք այսօր չենք նստելու էլ չասես Բա ինչ եմ նստելու Դեռ չգիտեմ Այ որ կոմի վրա փախնում եմ արևա Ֆու հենել ես ինչ արև Ասա 24-ն է Էդ է հարց Ժարի տանում հետևորդուհիներիցս Զարին են գրել էր, որ այսօր ամենաշոկ օրն առնելու զգույշ կլնեք իհարկե զգույշ կլնեմ, բայց ճար չունեմ ինչ անեմ ասեք Այս չի դուս եմ եկել ժամանցի չէ դուս եմ եկել իմ առողջության հարցերի հետևից մեկ էլ նես թարս ալնեմ, որ կտենեմ ես 24-ը գնաց Ռզալով Այս արանքարի լավազելով գնանք Ալեքս ջան Բազի որ 24 տոնն ասնես
Բեսամ թա էլի մեկ էլ տենում ես։ Հա դու վազի է Միքայլի։ Այսպես։ Ох, այս ինչ լավն է շփոթը։ Վազի։ Ահա, շիալի հետևորդներ ջան, գնամ մեր համար հով, զով, կանդիցիոներով եկանք, պրայկոմի չանք, ես ակիչն եմ ներքևի կանգար, ունդեղից արդեն, միայն ուրիշ տրանսպորտ կնստենք, հովուզով կգնանք, ոչ թե 99-ի մեջ խաշվելով, 40 րոպե նստես ու գաս, թե մի դիքա, մատորը պցմա, Սպասենք լուսացույցը կանաչի ու գնանք։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, ես ուսմեդից ենկոմ ես հիվանդանոց նավուջերորդ, ինչ ասեքին, հենց կամ, հրես այսը իս Միրյանը, իսկ այսքան տեղի համար, տաքսին ուզում էր տարիվը տաքսու, 2200 դրամ էր, պատկերացնում եք, ինչա կատարվում, ես կթա, ասին պետք է հետևը դուս գաք, ու վրանք, այդ ոնց, այ որ ենտեղ հասկանը, Ալեքս, տենց էլ կարալ միապեր, ես Միրյան բժշկական կենտրան, աչքի սենա, տպիտը, որովհետև ընդերից մարդ եկալ, էնա, հեսա հարցնենք, այդտեղ կա, որ հարցնեն անոչ, կներեք մի բան հարցնեմ, հիվանդանոցի մուտքի մոտ ոնց դուրս կամ, հա, տենց պտտվեմ, հա, Էս, հա, ոյ օպտեք դուք, հա, լիստով կբարձանամ, իմ 4-րդ նապեք, չէ, լավ, լիստով կբարձանամ, շնորհակալ եմ շատ, հեշտ ու հանգիստ, քան թե 2000 դրամից բարի տայ, այ, հենը չեղավ տեղից, Հետո գանք տրանսպորտը նստենք վանում, հա? այո, վահո, այդտեղ մենք հակել ենք սենց բաներ, արդեն անցնենք մեր գործողությունները, սենց բան կգի, ով է, մեկից մեկը, այս գազոններն էլա չէ, խաչի նմանը, կամ հետաքրքիր է, ստեղ ամեն հիվանդասենյակը հիշում եք չէ, նախորդ անգամ էլ էցիս տվել, բաներ,
Աստված, ինչ կա խաչ։ Ինչ անել։ Դա։ Ապերը ճանարի է։ Դիչի կանչե։ Ռավի դպչացնելա։ Կաղա լույս չկա։ Նա նորից կանչե։ Հե ոցոր որ չկա։ Ավիան մեկը գնանք։ Ահա կատոս։ Հետ կանչ։ Ինչին։ Չոր, տակ գնամ չորսին։ Էս։ Աշխատող չկա այսօր, երևի թե շաբաթ կիրակի դրա համար։ Ավի ատեք Սպասի։ շոքա։ Այդ ոչ մի բան։ Ամի մժմա հոգրից սենյակը գտնենք։ Դուք նստի ես։ Այդավեն մի կողմդ էինք գնա։ Սպասի, սենց դենք գնա։ Դիտախը հիշանք։ Դե հիշվես, այն անգամ ստեղ ենք։ Հա։ Անի, Այս չի։ չէ։ Ասիապեր, այ են նահարան։ Գնա տուկ արա։ Հա, ճանաչեցիք։ Ձեր հետ չի մի խոսքով։ Չի։ Խոհանոցս եք նայում, թե մեր խոհանոցս եք նայում։ Հա։ Հա։ Ուրախ եմ շնորհակալություն շատ։ Ո՞նց է ձեր անունը։ Հա, ես էլ ադաշներ ենք։ Առողջություն ձեզ։ Այդպես բա։ Փոխանակ 415 մտնեմ 215 եմ մտել, բայց դիվտուր էր Ալեքս։ Բայց Ակսա հասկանանք ուր էր։ Հետաքրքիր մի բան, որ իմ հետևորդուհին էր։ Ճանաչեց ինձ, ասում է, որտեղից եմ ձեզ ճանաչում, խոհանոցին եք, ասում եմ, հա, չէ, էդ չէ, այն մի լիֆտը, տուլա մտի, էս էլ էս, սպասենք լիֆտին, այ մամա ջան, շոկ գրակատապում ես որ ես ինչ անում, աստված եմ, ահա որ եմ, Հեչել չեմ սիրում ես սպասելը, սաղկենքս բայց սպասեցի, ինչի համար ես էլ չգիտեմ, դա տնամուր հասավ, այս տնայի տեսուր հասավ, մի երորդ հասավ մեզ, երկրորդ հարկը, Չի բացրում այդ։ կբարձրի, նա, Ինչի։ ուֆ, ես ինչ լավ աստեղ չպա, Ով է, արևից մարդ ենք հանշշմի, որ 415-ը 215 լսի, վայ անահիտ, ծերանում ենք, ծերանում, այ, հեսա, լավրեմա, թենդող 30 նակալի, ստեղ սենց ենք գնահա, արի ճիշտ ենք,
Հա, գնամ դի։ Ճիշտ ենք։ Չեմ սիրում այդ երկարամտի քննչանցքները, ոնց եմ ուզում փախածնեմ։ Ինչ տրվել ինչ вообще։ Ով է։ Աստանան միայն կարգի։ Ես էլի հետևորդներ ջան։ Ոնց եմ ճնշվում։ Ես այս պատերից բացակ կարծի հանգստեց չէ ախպեր Սվաբոդա Եվ մշացեի մազարներ կանտիվ Այս կոմեր եմ ավտոբուս տեսա մտածում եմ պետքա բաներնի կանգ առնի Էսա կհասկանամ Ճիշտ եմ մտածում թե սխալ Ոնց եմ ճնշվում ես այս հիվանդանոցային պատերից Աստված ջան Այ Ահա վրա Ալևներ Վառ համեկրանս համես Մի խոսքով Կուտուր երեխեքը ոնց են ասում Մարոժնի եմ ուզում Համի ես էլ դառա Այս արանքին Կուտուր երեխա Ես էլի չտեմ կտպե կանգար Ես կիթնեմ Տարածքին անծանոթ ենք Բայց թե հոֆահմից էլ փախած չտկամ Միտե մի բան կգտնեմ Չգտնեմ կհարցնեմ Հարցնելը Ամաչ Ես մին գնամ Շոքա Հլա ձեզ ցույց տվեք ավտոբուսներ Տենամ ճիշտ եմ գնում թե սխալ Այ Անահիտ քեզ Անահիտ Ասմա հիշում եք այդ երգը որ ասում Ջերմակել եմ չեմ ծեյացել Մազերս են սպիտակ դարձել Ես ինչերին չեմ դարձել Շատ էրն ինձ մոռացել Ես ուր ընգանք, ես ոչ թաղն ընգանք Ուլնեցու փողոց Եվ մշացել բանալուտներ կանդիպենք 61-ի մեջ Ահա, մի կանգար ընդեղ տեսա Ես է տեսա Դեպի ներքև Այս ես չգիտեմ, այս մայթից ենք նստելու թե են Մեկն էլ ստեղ տեսա հրես Ինչ է կանգարը Հա Մնաց հասկանանք, որ մայթից ենք նստում ախպեր Հրա հասկանանք տնանք որ Բա Ալեքս ջան, տես մաման ոնց է նայում մանգալի Որ հետո էլ դու Հայրս է կանգարը Հրա հասկանանք տնանք ստեից 61-ա գարի Ստեյց չի գնում 61 հաստատ Գներս Բա որն է գնում Չգիտեմ ախպեր, էսա կնայենք